Սիրելի հայրենակիցներ, մենք պետք է ունենանք արտաքին հետախուզություն, իհարկե պետք է ունենանք, իհարկե պետք է հետախուզությունը ուժեղ լինի, որքան լավը լինի, այնքան ներքին անվտանգությունը ավելի մեծ կլինի։ Բայց միայն օրենք ընդունելով, կառույց ստեղծելով իրավիճակը չի փոխվում, պետք է քայլեր անել, որ այդ ամեն ինչը իրականություն դառնա։ Եվ այսօր մենք ունենք կառույցներ, որոնք պետք է զբաղվեն գործով, իսկ այսօր ցավոք սրտի անդադար տարբեր տեղերից տեղեկություններ ենք ստանում, որ մեր քաղաքում, Հայաստանում լցված են տարատեսակ կասկածելի մարդկանցով, որոնք տարատեսակ թշնամական քարոզ են անում։ Ես կոչ եմ անում մեր այն կառույցներին, որոնք զբաղվում են այն գործերով, որով պետք է զբաղվեն, հայտնաբերեն, գտնեն այդ մարդկանց, որովհետև դրանք անթադ հանդիպում են մեր շինարարներին, տաքսիստներին, խանութում կամ, չգիտեմ, հանրության այդ լայն կապերի մեջ գտնվող մարդկանց, որոնց ներշնչում են, որոնց ուզում են ապացուցել, որ օրինակ սեպտեմբերի 13-ին ռուս զինծառայողներն են հայ զինծառայողներին սպանել, որ Արցախը Հայաստանից կտրել են ոչ թե թուրքերն ու ադրբեջանցիները, այլ ռուսները, որ արցախցիները իրականում հայեր չեն եւ այլն, եւ դա ցավոք սրտի գնալով լայն տարածում է ստանում, գնալով մարդկանց անդադար ապատեղեկացնում են, խափում են եւ ոչինչ չի արվում այդ ուղությամբ։ Ես նաեւ բոլորիդ կոչ եմ անում անդադար չհիշել անցյալը եւ ցանկացած առաջարկ կամ քննադատություն չպատասխանել հետեւյալ արտահայտությամբ, բա 30 տարի առաջ։ Այստեղ նստած են մարդիկ, որոնք 30 տարի առաջ ակտիվ գործում էին այս կամ այն ոլորտում եւ հերիք է անդադար հիշել այդ անցյալը։ Այդ անցյալում 4000-ից ավելի մարդ չէ սպանվել պատերազմում, այդ անցյալում շուշին չէին կորցրել, այդ անցյալում այսօր մեր ժամանակին քայլող 600-ից ավելի անջատեք բարձրացրեք։ Շնորհակալություն, զբաղեցրեք ձեր տեղը, պարոն Նազարյան, զբաղեցրեք ձեր տեղը, պարոն Նազարյան, զբաղեցրեք ձեր տեղը, անցյալից է խոսալուց, հիշեք ում կուսակցությունով եք ստեղ հայտնվել, առաջի համար ով ա ձեր, մահացած մարդկանցից եք խոսում, Վիլեն Գաբրելյան համեցեք։